Parës e sërëtën, jesurën e ësër, jesurën e bjurë, e ditanë, ësër me në kënikarëllu e në këllenjë, me këm jusin banër atalu, utelu, me në këpët ka gushak e në kënqa. Dhe hima që nga qënë kanën, këtë në kova arraqinë. E ditanë. Të gjeshkët. Yes, see you, man. Sure. What are we working on? It's for Sartos. Ել խորնել չկով կով չկով կով լավ հագի աչկել դամ կրչնա ես բաց բերան ես կեշ ինչ է համալա Bıçaki. Ya. Şu çesmeden. Voç. Ban. En kolorij. Ban. Ha zeytun. Batın zeytun. Kanan çilovali su. Mayonez o. Ama beş. Dura tekap. Dosi hete tosh. Lava kuta çıkıyor. Lav sürüyoruz onu. Ben gördüm. Hatsız mı? Cem tali. Hak ya seçin. Ne yok hep? Pat marta. Esi eski geçip ne için anselam var? Ni var ki an mayonezi anselam. Ay dretin de bu. Hak ya çıkın et. Zeytun ne lan sevap şöyle. Çöyse zeytunu bunu mu? Ha mı? Ne pakı? Geçtim lan. Tamam. Ne tatlı çıkın. Համովա շատ, ասենք լուրջ իրոք էսի համովա, ուտի մի քիչ տենց հարամանը։ Լովին ինչի տող։ Բանքի սուրջը։ Սուրոսին տուրուտես։ Ասենք իրա համովությունից կմահանաս։ Չէ, լուրջ հարամ չեմ արես անգամ նայի։ Հլ հոտից դուս գա ինք ինչ լավնա։ Ոյդե բաց բեր, չէ, ասենք ես տեսել ես։ Բաց բերանը։ Իսի չէիս, մի վարդան, որը համով էր մի քիչ, տորդ մեկ է, կիչուպ, լավելի, շուշ, ոնց եմ զզվում, այչ է ես եսեք, հիմա ես եմ, լավ է ձիտամ, լավ, Ոչ ինչ դու կփոշման ես։ Փակի աչքերդ։ Դու դուք կոմենտ եք։
Փակի աչքերից, всё. Լավ սուրճով, всё, էլի։ Հա, հանգիստ խաղում եմ։ Ես գում եմ ինչ-որ զզվելի բանը։ Տորսը չփչացնես, էլի։ Չէ, տորս չեմ փչացնում։ Ուրիշնո ուր դատիս։ Իմենն ենք ոչինչ գիտես։ Իմը զեյթուն։ Բաց բերանա, շատ համով որ ճիշտ ես ասել տորթը տա։ Բաց դե, մեծ բաց։ Մեծ բաց ես տո։ Մեծ կտրի ամոթը։ Ինչը։ Ոչ ամոմա։ Ինչը յախ կեջի տա։ Նա։ Ինչը։ Ամոմա քեն։ Ասա ինչը։ Տորֆ ու սուրեկա։ Յախ։ Լավ, ես էլ անցանք։ Սուրջան քոչմանից։ Վերջ, գնաց։ Փակած գրեք։ Փակի նորմալ, այակի մոտով։ Սպասի սուրճան։ Ինպերկեն։ Չբացես։ Չէ, չբացես։ Չբացես։ Կներես։ Մի օմի տեղը փակի աչքերը չմացես։ Ինձ դա համով բան կտաս, բերանիս համով թող փոխվի էլի։ Յոգուրտ էլի։ Բաց։ Բաց, ասենք սուրոք։ Չորեք վրա գթափի արանգը։ Բաց է պտքի։ Ոչինչ, Էդիտա։ Լավ, դե համը բաները կոնֆետ, բար ու էլ չես կարա սրանցից վերցնես, ասեմ։ Իա, սրանք օգտագործած ենք, արի։ Լավ, ի՞նչ վերջինն է, всё։ Ու տանում ենք ովա։ Լավ, չգիտեմ։ Զզվելի կլիներ յոգուրտ, կետչուպ, մայոնեզ սխտորը։ Նշանակ հատը այդ։ Սուրը զզվելու եմ, թեյտ եմ տալու։ Չէ, համովը։ Ես գիտեմ, հիսը խնձոր։ Բաց։ Բայ համովա։ Երեն։ Չիշտ եմ ոսում։ Հոտի ծերմա կեջուպ, մայոնես, բան։ Ինչ կեջուպ, բանց բան։ Բան, ու կլորի ձել։ Դե հիսը կթոպի։ Լավ էի։ Դե գուշակ ինչ ես։ Йогурт. Йогурт, кетчуп, сметан, майонез. Не кесей тут. Вкус мне. Ай, вот отсюда. Իսկ ես մի հետ բերանի զամը փոխեմ։ Ու բայց, յանը զվելի էր եղտամասները։
մնաց վերջին է ինքը դա մնաց գոնե համով բան տա համով է դիտա Հիմա այդիտա մայոնեզ, յոգուրտ, զեյթուն ու սմետան օգտագործել չկա, որտեվ օգտագործել ենք։ Լավ։ Ու խանձոր։ Ի խանձորը մայոնեզով տվել ես։ Էսի պես էս մեկը հել կա։ Ինչ որ խելոք մնա։ Բայց ոչ սմետան, ոչ մայոնեզ, ոչ կեչուպ, ոչ յոգուրտ։ Չկա։ Լավ։ Բայց տեսար։ Mommy, my baby, come on. Edita, ասել եմ, ketchup, սմետան, մայոնեզ, յոգուրտ տալ չկա. Հասկացա. Ոչ սմետան էլ, բայց սմետանը չէ, այսքան մի անգամ է սմետան, բայց մի անգամ, իսկ այնրան 3 անգամից է, գոնե 2 անգամից, մի անգամ ենք սմետան օգտագործել։ Լավ։ Բայց ինչ օտոնո։ Ծորը բան է։ Նայեք։ Կամպետ, այ բայ։ Ամո պտուտես։ Կամպետ։ Սմետան։ Գիտա։ Այ մոկրում։ Լսի մեկը թեվիդ վրա արդեն մոկրում եմ։ Այ մոկրում եմ լիսուր։ Ոչ ճիշտ ասեմ, սմետան քիչ էր։ Ու էր կոմպետը։ Վսյո, այլ բան չու մնաց, մնաց խնձորով, վսյո։ Ստեսյուն ձեր հետ էինք ես, Էդիտար։ Եթե ձեզ դուր եկավ լայքեք, Եվ բաժանորդ դուր չենք ավելի։ Եվ բաժանորդ ագրեք իմ ալիքին, ստեսցյուն իմ ալիքին, դու գիտես ես։